Այս միջոցառումը ապրիլի 4-ին բացվեց Facebook համացանցում, սոցիալական ցանցում, եւ իրականացվեց նման կերպով գրանցում, այսինքն տրվեց ինֆորմացիան, որտեղ որ գրված էր, թե որ համասարաններն են գալու եւ որ երկրներից, եւ on-line հայտը, որտեղ որ մասնակիցները կարող են գրանցվել։ Եվ 4 ժամվա ընթացքում գրանցվեց 1000 հոգի, հայտ ներկայացրեց։ Եվ մենք այսօրվա դրությամբ ունենք 2564 հոգի գրանցված մասնակից։ Ուղղակի մենք ֆիլտրել ենք, որպեսզի բոլոր համասարանների ներկայացուցիչները հնարավորություն ունենան մասնակցեն։ Հրավիրել ենք շատ համասարաններ, մի շարք համասարաններ, որոնք առաջարկում են, իրականում իրենք չունեն ոչ մի կրթաթոշակ, չեն տրամադրում ոչ մի ազգի ուսանողին, սակայն հաշվի առնելով, որ Հայաստանը գտնվում է, համարվում է ոչ տնտեսապես կայուն երկիր, իրենք համաձայնվել են կրթաթոշակներ բավականին բարձր տոկոսային կրթաթոշակներ տրամադրելու եւ միևնույն ժամանակ անվճար տեղեր տրամադրելու մեր հայ ուսանողներին։ Կայանա այս ամենը խաղարկության միջոցով, այսինքն կլինեն հաղթողներ եւ դրանից հետո արդեն մենք սկսենք անհատապես աշխատել յուրաքանչյուր ուսանողի հետ։ Հայաստանը մեզ համար միշտ եղել է ստրատեգիական առումով կարևոր տարածաշրջան, որտեղից մենք որակապես շատ բարձր որակավորությամբ ուսանողներ ենք միշտ ստացել։ Միջազգային այս համալսարանը միշտ ընդունել է բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների կրթությունը արտերկրում, և մենք տրամադրել ենք տարբեր կրթաթոշակներ։